Բարևձեզ։ Ես Տաթևն եմ, մասնագիտությամբ դերասանուհի եմ եւ շատ եմ սիրում իմ մասնագիտությունը։ Իհարկե շատ դժվար ճանապարհ եմ անցել, մինչեւ հասել եմ իմ մասնագիտությանը։ Սուտ կլինի, եթե ասեմ, որ այսպես մանկության երազանք է եղել դերասանուհի դառնալը։ Այն բանին, որ ես ուզում եմ լինել դերասանուհի, ես եկա բավականին գիտակից տարիքում, արդեն երբ եկել էր այն պահը, որ պետք է մարդ ընտրի իրեն մասնագիտություն, գնացի երազանքիս ետևից, ընդունվեցի թատերական ինստիտուտ, սովորեցի դերասանական բաժնում։ Ինստիտուտի տարիներին, երբ 4-րդ կուրսում էի սովորում, հրավեր ստացա դերասանական ստուդիայում դասավանդելու եւ ասացի, ինչու ոչ, հետաքրքիր է, կարելի է փորձել, եւ սկսեցի դասավանդել բեմական խոսք, դերասանի վարպետություն առարկաները, ու ինձ դա շատ դուր եկավ, շատ հետաքրքրեց ու հասկացա, որ թատրոնից բացի, կինոից բացի, նաեւ ինձ շատ դուր է գալիս աշխատել երեխաների հետ։ Փոքրիկների համար ես կուզեմ մի հեքիաթ պատմել, կարդալ, որը ես ինքս երեխա ժամանակ շատ էի սիրում։ Ու այս հեքիաթը ինձ շատ տխրեցնում էր, բայց շատ բարի ու հաճելի բան կա այս հեքիաթի մեջ, ինքը շատ տպավորվել է մանկությունից իմ մեջ, ես անընդհատ վերընթերցում եմ։ Երևի թե ես 9-10 տարեկան էի, երբ այս հեքիաթը առաջին անգամ կարդացի, բայց մինչև այսօր ես միշտ մեծ սիրով պատմում եմ երեխաներին այս հեքիաթը։ Բարի ոզնին։ Մի ժամանակ ոզնու մորթին ամենափափուկն էր, իսկ սիրտը ամենաբարին։ Զեփյուրը երեկոյան շոյում էր նրան, իսկ արևը առավոտյան։ Զեփյուրը շոյում էր ու օրոր ասում, արևը շոյում էր ու արթնացնում։ Ոզնին գիշերը լսում էր բարձր սաղարթի պատմած հեքիաթները։ Ցերեկները զբոսնում էր անտառում, նա սիրում էր խաղալ գետակի մոտ, արևոտ բացատում թիթեռների պարն էր դիտում, օգնում էր նրանց, ովքեր օգնության կարիք էին զգում, մեկին օգնում էր բույնը փորել, մյուսին ձմռան պաշար կուտակել, խնամում էր ձագուկներին, երբ ծնողները զբաղված էին լինում։ Ոզնին չէր հոգնում, երբեք չէր տրտնջում, որովհետև գիտեր, ինչ որ անում է, իր ընկերների համար է անում։ Սկզբում ոզնուց շնորհակալ էին լինում, հետո շնորհակալություն էին հայտնում հենց այնպես, իսկ մի օր էլ շնորհակալություն չհայտնեցին։ Եվ վատն այն է, որ սկսեցին մտածել, որ ոզնին պարտավոր է այդ ամենն անել, և սկսեցին ոզնուն իրենց փոխարեն աշխատեցնել։ «Հեյ, փոքրիկ», կանչում էր նապաստակը, «հապավազիր բանջարանուց գազ արբեր»։ Ոզնին գնում էր, նրա ճանապարհը կտրում էր աղվեսը։ «Սիրելիս», ասում էր նա, «որ ջիսմուտքերից մեկը փլվել է, նորոքիր, ես զբաղված եմ»։ «Հերիք է գլուխ պահես», ասում էր արջը, «օգտակար գործ արա, քոթոտներիս մենակ եմ թողել, գնա զբաղեցրու, մինչև ետ գամ»։ Արջը շատ ուշ էր վերադառնում, քոթոթը փափլիկ ոզնուն գնդակի տեղ էր դնում։ Տուն վերադառնալիս ոզնին հազիվ էր քաշ տալիս հոգնած ոտքերը, նա չէր հասցնում ժամանակին հեռանալ արահետից։ «Փսլնքոտ», գրմռում էր գայլը և մի կողմ շպրտում ոզնուն։ Ոզնին մոռացել էր, թե վերջին անգամ երբ էր եղել գետակի ափին դիտել թիթեռնիկների պարը։ Հիմա նա միայն երազում էր երգում և խաղում, ծիծաղում էր, երբ քնի մեջ լսում էր բարձր սաղարթների պատմած հեքիաթները։ Ես չեմ հիշում, թե որքան այդպես շարունակվեց, միայն կարող եմ ասել, որ մի առավոտ ոզնին զարթնեց ու տեսավ, որ ինքը նույնը չէ։ Ոչ, առաջինը արևը տեսավ, որը շոյում ու արթնացնում էր նրան, տեսավ, բայց ոչինչ չասաց։ Ոզնին առաջվանն է և առաջվանը չէ զգաց նաև գայլը։ «Ոզնին մեզ փշեր է ցույց տալիս», ոռնաց գայլը, երբ նրան դեն էր շպրտում արահետից։ «Ոզնին ցույց է տալիս իր փշերը», ճչաց կաչաղակը և լուրը տարածեց անտառում։ Այո, այդ օրվանից ոզնին փշոտ է, թե ինչու այդպես եղավ, փորձենք ինքներս զգուշակել։ Այդ գիշեր ոզնին մինչև առավոտ հոնքուր հոնքուր լաց էր լինում, չքնեց
Ինչքան էլ զեփյուրը չշոյեց նրա փշերը, չհանգստացավ, ինչքան էլ բարձր սաղարթը նրան ուրախ հեքիաթներ պատմեց։ Ոչ գնաց գետակի ափը խաղալու, ոչ էլ արևոտ բացատում թիթեռների պարը դիտեց, և ոչ ոք չխնդրեց, որ նա իրեն օգնի։ Այդ օրվանից ոզնին շրջում է գլուխը կախ։ Նա զգույշ շուրջն է նայում, որպեսզի հանկարծ իրեն չդիպչեն։ Երբ ոզնուն դիպչում են, նա դարձյալ հոնքուր արտասվում է, որովհետև տուժածի թաթն այնպես չի ցավում, որքան ցավում է ոզնու սիրտը, որովհետև գուցե ավելի բարի է դարձել ոզնին։ Ոզնին շատ կուզենար հետ ստանալ իր նախկին փափուկ մորթին, բայց դա անհնար է։ Շատ ափսոս, որ անտառում, որտեղ ոզնին էր ապրում, հնարավոր չեղավ և բարի սիրտ ունենալ, և փշոտ չլինել։ So this life is given everyone a present, beautiful, shiny and new. Everyone but you. Golden ribbons, diamonds line everyone's path that leads to wide open doors. Everyone's but yours. Wide open doors. Hold on, keep on. Even when the road seems very long, you open your eyes. Even if it's cold now, there's one thing you should know. Rain will turn into snow. Սիրելի փոքրիկներ, հուսով եմ ձեզ դուր եկավ ոզնու մասին այս գեղեցիկ հեքիաթը և մտածելու տեղիք տվեց, և ուզում եմ, որ դուք ամբողջ կյանքում շարունակեք լսել հեքիաթներ, կարդալ հեքիաթներ և հետագայում ինքներդ պատմեք հեքիաթներ, որպեսզի մեր կյանքը հեքիաթի պես գեղեցիկ լինի։ Շնորհակալություն։Հայլի